Այսպիսին 2026 թվականի հունվարի 1-ի առավոտը Այսպիսին 2026 թվականի հունվարի 1-ի առավոտը Հայաստանի Հանրապետության վարչապետի կեցավայրում ես սենց տեսարան ճիշտն ասած շատ վաղուց չեմ հիշում։ Իհարկե պարզ է, որ այսօրվա ձյունը բազմաթիվ տրանսպորտային եւ այլ խնդիրներ կարող է առաջացնել, բայց շատ լավ առավոտ եմ համարում ամանորյա, որովհետև ձյունը իր հետ կարծես բերում եւ վերահաստատում է խաղաղությունը, բայց ուզում եմ նաեւ մեկ-երկու տպավորություն կիսել ձեզ հետ։ Հիմա որտեղից էր փոխվում, հեսա։ Բարելույս ձեզ, ժողովուրդ ջան, կրկին շնորհավորում եմ ամանորը եւ շնորհավորում եմ երեկվա շատ գեղեցիկ երեկոյի եւ նոր տարվա դիմավորման արարողությունների առիթով երեք մեր տվյալներով, մեր ծառայությունների տվյալներով Հանրապետության հրապարակում ժամը 12:00-ի, այսինքն նոր տարվա ամանորի պահին, նոր տարվա գալու պահին 21000 մարդ ա եղել շուրջ Հանրապետության հրապարակում եւ սա իսկապես կարծում եմ շատ հետաքրքիր է, որովհետեւ մենք պահպանելով մեր բոլոր լավ ավանդույթները ամանորի հետ կապված, նաեւ նոր ձևեր եւ կոմպոնենտներով հարստացնում ենք այդ ավանդույթը եւ ըստ էության երեկվա այդքան բազմամարդությունը նոր տարվա գիշերվա Հանրապետության հրապարակում ընկալում ենք նաեւ որպես ուղերձ, որ նման միջոցառումների պահանջարկը Հանրապետության հրապարակում ամանորի գիշերը մեծանում է եւ իհարկե կառավարություն, Երևանի քաղաքապետարան, մասնավոր հատվածի հետ համագործակցությամբ հետագայում անպայման նման միջոցառումների կազմակերպումը պետք է լինի մեր օրակարգում։ Երեք իսկապես ստացված էր եւ դրոն շոուն էլ շատ տպավորիչ էր։ Ես անձամբ այնտեղ էի եւ հետեւում էի մարդկանց տրամադրությունը շատ լավ էր, շատ բարձր էր, շատ պոզիտիվ էր, բազմաթիվ զբոսաշրջիկներ կային։ Ես ձեզ ուզում եմ անկեղծ էլ ասեմ, որ երբ որ դուրս էինք գալիս Հանրապետության հրապարակ, ես սպասում էի, որ ավելի շատ օտարերկրացիներ պետքա լինեն, քան հայաստանցիներ, բայց անակնկալ էր ինձ համար հաճելի։ Իհարկե զբոսաշրջիկների բավական մեծ թվով ներկայությունը նույնպես հաճելի անակնկալ էր, բայց ինձ համար անակնկալ էր, որ բազմաթիվ հայաստանյան ընտանիքներով էին եկել, այսինքն ես մարդկանց հետ շփվեցի, ովքեր տատիկ, պապիկ, հայրիկ, մայրիկ երեխաներով եկել էին Հանրապետության հրապարակ եւ դա շատ գեղեցիկ էր։ Սփյուռքից բազմաթիվ ընտանիքներ կային, ես գոնե անձամբ հասցրեցի շփվել ընտանիքների, ովքեր Ռուսաստանից են, Միացյալ Նահանգներից են եւ իհարկե բազմաթիվ զբոսաշրջիկներ այլ երկրներից։ Կարճ ասած, ինչ եմ մտելով եթեր, կարճ ասած ասելու, որ շատ ուրախ եմ, որ 2026 թվականը դիմավորում ենք այսպիսի բարձր տրամադրությամբ եւ երեք Հանրապետության հրապարակում լինելով համոզվեցի, որ այդ բարձր տրամադրությունը տենց լինում է, չի ասում են, դե կառավարություն կամ չգիտեմ վարչապետ Բարսասիչյան պաշտոնյաներ, ձեր տրամադրությունը բարձր է, բամյուսները եւ այլն։ Ես երեք Հանրապետության հրապարակում արձանագրեցի, որ ժողովրդի տրամադրությունը նույնպես շատ բարձր է, չի նշանակում, որ մենք խնդիրներ չունենք։ Ժողովուրդ ջան, բայց մի բան էլ ասեմ, էլի։ Չի լինելու տենց վիճակ, որ խնդիր չունենանք։ Եթե մեր նպատակը է, դա սխալ նպատակ է։ Չի լինելու տենց վիճակ։ Այսօր աշխարհում չկա գետ մի երկիր, որտեղ խնդիրներ չկան։ Ընդ որում կյանքը է դա։
Ես էլի եմ ասում, դա էտել է կարևոր արձանագրում։ Երբ որ մի խնդրեմ լուծում ես, էլի այդ օրինակը ես շատ սիրում եմ։ Երբ որ մի խնդրեմ կա, որը չես լուծե, քո սեղանին, քո օրակարգում մնում է այդ մի խնդրեմը, մի տարի, 2 տարի, 3 տարի, 4 տարի, 5 տարի, 10 տարի, 20 տարի, 30 տարի։ Հետո երբ որ այդ խնդրեմը լուծում ես, թվում է թե դա հաջողություն է։ Բայց այդ խնդրեմի ու դա հաջողություն է, բայց այդ խնդրեմի լուծումից հետո գալիս է առաջանում է 3 նոր խնդրեմ, որը պետք է լուծես։ Հիմա եթե 3 խնդրեմները չլուծես, սեղանիդ էլի մնալու է 3 խնդրեմ։ Մի տարի, 2 տարի, 10 տարի, 30 տարի, բայց այդ խնդրեմները լուծես, ամեն լուծած խնդրեմ իր հետ բերելու է 3 խնդրեմ։ Այսինքն խնդրեմի արկայությունը, խնդրեմի ի հայտ գալը եւ դրանց հետ առնչվելը, դա է կյանքը եւ զարգացումը, ուրիշ մոդել չկա կյանքի եւ զարգացման։ Հետևաբար խնդրեմներին ես առաջարկում եմ 2026 թվականի հունվարի 1-ին պայմանավորվենք մի բան։ Եկեք խնդրեմներին վերաբերվենք որպես մեր կյանքի առօրյայի մաս, որով մենք ուղղակի պետք է զբաղվենք։ Եթե այդ խնդրեմները չլինեն, որով մենք պետք է զբաղվենք, մեր կյանքը կլինի անհետաքրքիր եւ անիմաստ, որովհետեւ հենց բանականության, գիտակցության, քաղաքակրթության նպատակները խնդրեմներ լուծելն է, որովհետեւ քաղաքակրթությունը ինքը նաեւ խնդրեմներ ստեղծող երևույթ է։ Քաղաքակրթությունը ինքը զարգացումը խնդրեմներ ստեղծող երևույթ է։ Բայց քաղաքակրթությունը եւ զարգացումը խնդրեմը լուծում ես, ուրիշ խնդրեմ է գալիս, լուծում ես, ուրիշ խնդրեմ է գալիս եւ այդպես շարունակ։ Հիմա էլի երկարումա կներեք։ Ինչ ասեմ, ասենք մենք երբ որ դպրոցի կառուցման խնդիր ունեինք, ասենք օրինակ, ֆինանսական միջոցների խնդիր կար բյուջեն, խնդրեմ էր, լուծեցինք այդ խնդիրը։ Հետո եկավ երկրորդ խնդրեմը, բա ինչպես կառուցենք, ինչպես կազմակերպենք այդ ծավալի աշխատանքը։ Եվ այդ ընթացքում շինարարության որակի խնդիրներ ի հայտ եկավ։ Եվ այդպես շարունակ։ Հիմա շինարարության որակի խնդիրներ լուծեցինք, 300 դպրոցը կառուցում ենք, կավարտենք 2026 թվականին, եւ պարզվեց 300 դպրոցը մեզ անհրաժեշտ է ընդամենը 20%-ն է, եւս 300 Հայաստանի բոլոր դպրոցները ըստ էության պետքա կամ նորը կառուցվեն, կամ հիմնանորոգվեն, կամ եւ այդպես շարունակ։ Նկատի ունեմ, խնդրում եմ եկեք խնդիրներին վերաբերվենք որպես մեր առօրեականության մաս, որովհետեւ դա մեր սոցիալ հոգեբանությունն էլ կփոխի, դա ստրեսակայունությունն էլ կփոխի, որովհետեւ եթե չկա խնդրեմ, ուրեմն չկա կյանք, իսկ կյանքը կա, իսկ կյանքը իր հետ միշտ բերելու է խնդիրներ եւ երջանկությունը, ազատությունը եւ բարեկեցությունը կախված է նրա հետ, թե դու ինչպես ես կարողանում առնչվել այդ խնդիրների հետ, ինչպես ես կարողանում լուծել այդ խնդիրները։ Այդ խնդիրների լուծման առաջին կարևոր ձևը եւ մոտեցումը պոզիտիվ մոտեցումն է։ Քո ներքին համոզմունքը, որ դա քո աշխատանքն է, դու կանես այդ աշխատանքը, պետք է լինի գիշերները չես քնի, բայց կանես քո աշխատանքը, կլուծես այդ խնդիրը եւ այդ աշխատանքի, այդ խնդրի լուծման եւ այդ աշխատանքի, այդ չարչարանքի արդյունքը կլինի հաջողության բերկրանքը, կլինի ձեռքբերման բերկրանքը, կլինի բարեկեցությունը, կլինի ազատությունը, կլինի երջանկությունը, կլինի ինքնիշխանությունը, անկախությունը, պետականությունը եւ պետականության հարատեվությունը։ Հիմա ամփոփելով ուզում եմ շնորհավորեմ եւս մեկ անգամ բոլորիդ ամանորը եւ Սուրբ Ծնունդը եւ սիրում եմ բոլորիդ։